Կարևոր եւ անչափ հետաքրքիր նորություն ունեմ ԱՄՆ-ում բնակվող իմ հետևորդների համար։ Վարակույրների եւ շերտավարակույրների մասնագիտացված Լարիսա Զդրեյփերի խանութ-սրահում ստեղծում են գեղեցկություն եւ արևից պաշտպանություն։ Կախված խնդրից համեցեք Լարիսա Զդրեյփերի, ընտրեք կամ պատվիրեք։ Վարակույրների մեծ ընտրություն յուրաքանչյուր ճաշակի համար, շերտավարակույրների բազմություն տան, պատիոյի եւ գրասենյակի համար, ռոման, զիբրա, ռոլեր շեդրներ արևից պաշտպանվելու համար։ Լարիսա Զդրեյփերի, մենք կմոտենանք, անվճար կչափագրենք եւ ինքներս էլ կտեղադրենք։ Նաև ընդունում ենք պատվերներ ռեստորանների եւ բանկետ հոլերի համար։ Հեռախոսահամարները տեսնում եք ձեր էկրաններին։ Ողջույն, բարի լույս, բարի առավոտ։ Արտաշեսին կներեն։ Հենց նոր եմ ճանապարել դպրոց, Սուսաննայի ծնունդն է, բնականաբար առավոտը իրեն մաղթանքներով օծեցի, այնպես Happy birthday-ներով արկեցի, Արտաշեսիս տվեցի իր պատրաստած բացիկը, որ առավոտը տատիկի տրամադրությունը բարձրացնի։ Դավ ինչպես միշտ իմ պլանները խառնած, ես որոշել էի ճանապարհել եւ պարկել, բայց քան որ դավ արթնացավ, ես էլ արթնացա, քունս չեմ առել։ Բայց դե ոնց ասում են, ничего нового։ Այսօր Սուսիկիս ծնունդի արդիվ պիտի հավաքվենք իրենց տանը եւ իր նվերների հետ կապված երեք խոսում ենք, դե մենք որոշել ենք իր հիմնական նվերը գումարի տեսքով փոխանցենք, որ ինքը ինչ ուզի իրան գնի։ Ես որ ճիշտ ասեմ, այդ առաջարկ արեցի, սկզբում հարցրեցինք ինչ կուզի բան, բայց Սուսիկիս համեստությունը իմանալով, ես գիտեի, որ 90% հավանականությամբ մենք այդպես էլ չենք իմանա այն ինչի կարիքը այդ պահին իրոք ինքը ունի, որտեվ ինքը չի սիրում նեղություն տալ։ Բանը, համա ասեցի միգուցե, որ այդպես ծրարով փոխանցենք, գեղեցիկ ծրար ենք առել եւ ինքը թող առնեն ինչ որ կցանկանա դրանից, բայց մի երկու այդպես փոքրիկ ժեստեր եւս պատրաստել ենք, այնտեղ մանիկյուրչիկներ, այնտեղ խարտոցի կարծեմ, ուզում եմ հիշեմ ինչ կար, չէ՞, որտեղ մի քանի օրվա մեջ են կարը տեսնում, Տերաֆայլոն թեյը գիտեք, էլի բան կար այնտեղ, որ ես էս բան չեմ նշում, ոչ մելի ինչ որ բան երևի, եւ ծաղիկներ, բայց հիմնական ծաղիկներից խորենին խնդրել եմ, որ խանութից, երբ որ ծաղկի խանութ գնա, վերցնի նաեւ երկու առանձին ծաղիկ, մեկական միատ Դավից, միատ Արտաշեսից, որ իրենք այդպես տատիկին տան, ես փոքրուց իրանց սովորացնում եմ, ինչ ասեմ, սերը տատիկի, պապիկի հանդեպ, մեծի հանդեպ, այդ հարգանքը, բան, ման, այդ շատ կարևոր է իրական։ Ու ինչ եմ ուզում ասել բոլոր անխելք մամաներին, երբ որ դուք սովորացնում եք, որ տատիկը վատն է, բեբեբա, եթե դաժե այդպիսի հարաբերություններ ունեք կամ այնպես ադես հետ վարվել, որ իսկապես ցանկություն ունեք այդ ասելու, միշտ հիշեք, երեխան ոնց որ տեսնում է, որ դուք տան մեծին վերաբերում եք, ոնց հարաբերությունները կառուցում եք, հարգում եք, չեք հարգում, ընդունում եք, չեք ընդունում, օգնում եք, նույնը մեծ տարիքում շատ մեծ հավանականությամբ անելու է ձեր հանդեպ։ Դրա համար թեկուզ եւ էգոիզմի ձեռնելով փորձեք տատիկ պապիկի հանդեպ սերը, հարգանքը իրենց մեջ ներարկել փոքրուց։ Մի խոսքով, միացին տոպրակ պիտի առնենք Սուսիկիս ծնունդի, հա, մեկ էլ խորենին ասել եմ, եթե ասենք փուչիկներ հարմար լինի կամ ինչ-որ հեպի, ինչ-որ մի աքսեսուար տոնական էլի, որ իրար փոխանցենք, համ իրատարանությունը բացանա, համ էլ տունը ինչ-որ տոնական տեսքի կա իրենց, դա ասեց գնայմ անպայման, դես չեմ կարա գնամ Դավի հետ, դա մալ ինքը դասից գալուց կմտնի։ Այդպես կազմակերպչական զրույցներ ունենք երեք գիշերը, թե բոլը ոնց է պետք անել։ Կարճ ասած երեխեք ջան, դա կի ուտ պիրաժոչկի։ Ավելի կարևոր
բանն էի մոռացել այդ տոպրակիկի մեջից, especially for me, մի հատ էլ եմ նվել պատրաստել ծուսիկին, այդ գումարից եւ ամեն ինչից զատ, այսպիսի եկեք տուփից անեմ նորից դա, դնեմ մատիս, այսպիսի արծաթյա մատանի, ասեք որ պուպուշիկն է, ծուսիկի ոչ նա, ինձ թվում է իրան դուր կգա, բնական քարովը եւ շատ գեղեցիկ, դրա համար սա ևս կգնա իր ծննդիկին։ Ուզեցի, ես ուզում եմ բացի այդ, այսպես ասած, բան պահը, ծրարային պահը, նաև այդ պահին ուրախանա ինքը, այդ ձեր ցանկություն կար մոտս։ Զգում եմ, որ մի կարևոր դետալ մոռացել եմ, ասում, բայց չէ, այնտեղ մի բան կար, է, մի բան կար։ Ուշում ես տոպիկն էլ աշացի, զամշվի։ Մենք մեկ խորիկին ասում, խորիկ դեսնես կա էլ ինչ որ հարց, որը իրա կեսօրին ենք հասցնում, այսքան Հիսուսիկ կատեց բան թե չկա։ Դե կլինեն իհարկե, կլինեն, բայց չեն այդպես։ Զզվացեցի, չէ՞, դես փրթփրթանելով լավ ես գնում եմ։ Մի գրանացեք հիմա կոմենտեք գրելու հայտարարական եմ գնացի։ Երեխեք ջան, ես զբաղված եի հոնքերս բարակացնելով։ Այստեղ եթե նկատեք, երեք շերտ ավելի խորացել եմ, քան այստեղ։ Ինչի՞ ես հաստացել եմ հոնքերը այս խալի պատճառով։ Այս խալը, երբ որ բարակեր, բացվում էր ինքը ու շատ էր փոխում ունքիս տեսքը, այսինքն մի ունքը լրիվ ուրիշ տեսք ուներ, այս մյուսը լրիվ ուրիշ, բայց ես անգամ որոշեցի այնպես անեմ, որ չբացվի, բայց եմ մի քիչ բարակացնեմ, չգիտեմ, քանի որ մազերից թափվում են նաև հոնքերից մազերը, այս հատվածն է շատ էի ցանցարացել ու սենց ալիք էր, ասացի մնգուցե հանեմ եւ ստանանք մի գիծ, իհարկե դեռ աշխատելու տեղ կա, տեսեք ես խալի պատճառով ես հատված ինչ-որ տարօրինակ սենց խշդժված ոնց որ լինի, բայց եկեք երկրորդն էլ հանեմ, կտրեմ, խնամեմ, նոր կգամ ձեր դատին կներկանամ, առաջ հոնքերս այնքան սիրուն են, հիշում եք այն մի բլոգով, որ նայել այն մի ալիքի, այնտեղ էլ եմ ասել, այն որ ասում է, եղուներս նախանձում են փչացա, մազերս նախանձում են փչացա, հոնքերս էլ էր շարքից ու հոնքերս էլ ա նոսրացել, չգիտեմ, պետք է եվի գերչակի յուղ կամ ինչ-որ մի բան կսել, տեսեք այստեղ էլ ոնց էր ցանցարնի, բայց արդեն խորանել չեմ կարող, որտեվ արդեն խալը կբացվի, հիմա այս երկրորդ եկեք սրապես անենք, հուսամ չեմ փոշմանի մարացի համար, եկեք երկրորդն էլ անենք, նոր կվերադառնամ խոսենք։ Երեխեք ջան, հոնքահանությունից պրծա, այս ունքս ինչպես մի շատ ավելի սիրուն է, քան այս մեկը, բայց դրա պատճառը արդեն ասեցի, հիմա այն ինչ որ բացա, այն ինչ որ թերություններ ենք տեսնում դիմա հարդարվելուց, իրականում գիտեք չէ, ավելի նման են իրար, քան կադրում, չեմ կարա բացատրեմ կադրը, ոնց որ փչացնի ամեն ինչ, տեսեք տարբերությունը, սա սենց իդեալական է, սա չէ, ցանցարը մի քիչ, բայց երբ որ արդեն դիմահարդարվում եմ, ես կարողանում եմ գծամատիտով իրենց վերել ու հավասարեցնել, բաց տեղերը լցնել, որոշել եմ մի քիչ զբաղվել հոնքերովս, իրանց գերչակի յուղ կամ բան կգցեմ, թող ավելի աճեն, այդ բաց մասերը թող լցվի, մի խոսքով, ինձ թվում է դեմքս փոխվեց, ինչ կասեք, լգրեք ձեր կարծիքը, ահա գին բարակացել եմ, որ ունքերս հաստ են, ասված տվել չի խնա, քանի շերտ բարակացել եմ, իտո սարից բարակ արդեն ինձ չի սազի, եթե խանն էլ չլիներ, մեկ ավելի բարակ չէ ուզի անել, որտեվ հաստատ չէ սար, քիթի կտա, ես լոգանք ընդունեցի, մազերս մի փոքր ֆենեցի, հա, ինչքան որ կարայի արտաշես այդ ընթացքում եկավ, հիմա իրա տնայիններն ենք անում, ես էլ էսա գնամ մանիկյուրս բերեմ ջնջեմ ու քանի տնային ենք անում մանիկյուր կսեմ։ Այսօր քո տատիկի ծնույնն է։ Ինչ սկաց տատիկը, որ նվիրեցիր իրան այդ բացիկը, ինչ ասեց։ Ուախացա։ Հա, հա, սա քյութ։ Ասենք ին ֆենաց մազերը մատն։ Չֆեն եմ իզուր վառում եմ։ Մի խոնենը վերադարձել է, մի քանի բան ա բերել, այդ ծնունդի հետ կապված, ասեցի ձեզ ցույց տամ, այս սուսիկին ա վերցրել, կդնենք իրա նվերի մեջ, մեզ էլ ա վերցրել, երկու հատ ունենք, հիշում եք, կանաչը եւ սևը, մի հատ է կապույտ ա վերցրել, շատ հաճելի կապույտ ա, անպայման ցույց կտամ, ես մանիկյուրը սկսեցի դեմ, տակ,
Մեր արտաշտյանն էլ չենք թողի այսօր առանց նվեր, սյոտիկի իրա կնոջ ծնունդն է, շատ ասում արտաշտյանն դառը շոկոլադ եւ այս բաժակի սևն էլ իրանն, այսինքն ամուսիններով այսպես կխմեմ, կարծում եմ շատ տեղեցիկ է այստեղ։ Ջանա, հա խորեսա կգամ, դասապարապում սուրճը ինձ պահանջում, կարող եք դես տրկուհի եմ, հիա երեքը բոլեր ավել, ինչ կան կարելի է կուլ տալ։ Փուչիկները, որոնք կփչենք, այդպես որ տոնական գնանք էլի, այսպես մտնոլորտ ստեղծենք։ Էս դուփը բերելա խորենը, որպեսզի այնտեղ մատանի, այնտեղ մի երկու այդ բաները դնենք, ստացի բանը մեջը նաբիվկա է առել, ասա ցույց տա։ Ոչ թե առել, ունենք էլի մենք, բան կանենք։ Էս է փուչիկների օճիկներն, այսպես ասած, հանգիստ։ Եվ խորենը դեռ ուսուցի տոնի համար շարունակում է նվերներ ստանալ, այսօր էլ է ստացել կոնֆետներ եւ այսպես փոքրիկ վիսկի, ասում եմ այս կոնֆետները ինձ, վիսկին քեզ, ողբեր, վիսկին քեզ, բան չեմ ասում, իսկ այսպես, ապրեն երեխեքը, որին շատ են սիրում աշակերտները, պետք չի ջարդել Աննա ջան, պետք չի ջարդել, ես դնեմ նոր տարուն մեկի տուն կտարի, հետո ինչ որ ժամ գիտեք աստված։ Երեխեք ջան, ինձ մոտ դիմահարդարման ժամա, ինձ եմ խորենը իրա դասն անում, որից հետո պիտի արդեն գնանք, մենք ավելի շտի ես ժամանակը զուր չեմ կորցնում և պատրաստվում եմ, այսպես ասած, բամ, երեխեքս, մի քիչ տոնական դիմահարդարում կարելի այսօր անել, մի քիչ գույներ, այսպես ասած, ինչ կասեք, ձեռքի հետ իմ սիրած հաղորդումն եմ նայում, ես պատրաստ եմ, արեցի դիմահարդարում կանաչի մեջ, որոշեցի այսօր դնել իմ ոսկի զարդերից մեկ երկուսը, ականջողես ոսկի չի, խորենի քույրը Սոնան էր ծնունդից նվիրել, այդ ականջողերը որոշեցի գնել, որտեղ դեռ չի հասցրել կրել ոչ մի անգամ, կողքի արծաթները հանեցի, որտեղ գեղեցիկ չէին նայվում, մի խոսքով կարելի ասել ես պատրաստ եմ, ես կանաչ բրոշը դրեցի, որպեսզի արդարացնեմ իմ կանաչավուն դիմահարդարումը մանիկյուրի հետ, կարծում եմ, որ գեղեցիկ է, քիչ հետո կշարժենք։ Խորենը դասից հետո պարկել է, մի քիչ հանգստանա, ձեռը դեր փուչիկներն է փչում, այս ճանապարհով ջեկոն էլ սումկան առել կանգնելա։ Սիրուն, երեխեք ջան, մենք արդեն պատրաստ ենք, մազես հավաքեցի, որտեղ արդեն շոգում եմ, այնտեղ կքանդեմ, այնց անկապ հավաքվեց ինքի, դայ բաուն, դայ բաուն, հուսամ դրսում քամի չինում, մեր բաունները չեն, փուչիկ առել է, հրաժարվում է ձեռքը սպրնի ու գնում է, որոշեցինք սյոտակի, ասում եմ խոր Արինեն ծաղիկ վերցնենք, որը հենց իրա գարշոջիկի մեջ հա թաթիկը տուրբալ, ու էլ կարիք չի լինի էլի, ինչ որ վազա մանգալ, որ դնենք, հա, հետո ես ուսիկին գիտեմ, ինքը ասում է, որ նեղություն չտա, արի դե գնացինք, արի պապա, արի գնանք ծաղկի խանում, անցանոթ մի հատ պապիկի ասեց, հայ պապա, ես այս մեր մոտի ծաղկի խանութն ենք, նա տեսնենք ինչ կա, ստեղ սպասի գալիս է պապան, մի քանի տարբերակ կար, ընթանցեցինք, մտնեցինք, հորենը մի հատ ուրիշ տարբերակի վրա էր տատանվում, բայց ուրիշ տարբերակ, ինձ թվում է Սուսիկը ավելի շատ կհավատի, արի, արի գնացինք կյանք, ես չգիտեմ, նա մենակ սպիտակ ու մուգ ֆիոլետ վերի, սա ավելի սենց հավես է, արի գնում եք տատիկես տուն, Դավիթ, գժված չնից, նրբ ուրիշ կերավես երեխեն, ու մերեխեն ա,
Chica. Era chican. Tata mi-a chicat vane. Zanduriga. Este magic tare, nu s-a îndreptat. Ce credem? Este avelistent. Ah, jurgen, ați tot. Avelistent, se chicat var gunerea asta, nu cart. Mă mi-a dat mereu spita cu muc. Iar de tavi. Ce credem? Este un plus. Da, am nevoie de un scară, ce vrei să Ajutaje gna. Ajutaje gna. Երեխեք ջան, մենք դուրս ենք գալիս, գիտի էտ ժամը 10-ն է, դնում ենք դու։ Հայ, աչի սպա։ Ջան, հա։ Սյո, արտաշ ես ես շատ առաջ մինք իր, որ երազվ եմ տաներն եմ, ես մագիաժը մակշ եմ ու ապրեմ հանգիստ։ Հա։ Հա, հա, բոշ։ Արտաշ ես առաջ մինք իր, նայ, ասում եմ էլի։ Այո, խետ, իրականում նենց ուրախ եմ, որ մակուրոտ եմ ծչում, նենց գխացավ եմ կպել, դե հավակույտներ ժամակ տենց հաչեն, որ բարձր խոսում են, ծաղում են, բան, ման, ու գխացավից մերդում եմ, ուզում եմ շուտ գնամ մակիաժս մակնեմ, ծուտիքներից պարկասնեմ, իչ լավ արտաշեցի դասերը մինչև գալավից, ու նստեմ չոքին ունայեմ կամ նես կավե խմեմ։ Երեխեք ջան, մենք արդեն տանն ենք եւ բնականաբար երեխեքին Սուսիկը ժլաշկա էր առել, մինչև իրանք ուտում են։ Ես միանշանակ պիտի հենց հիմա իմ մակիաժը մաքրեմ, որովհետեւ այնպիսի տպավորություն, որ հիմա իմ գլուխը կտրաքի, իսկ այդտեղ իրա դերը ունի նաև մակիաժը, որին վրա է դամար արագ մաքրում եմ, ասեցի համել ամփոփեմ վլոգը։ Հոնքերս լավ են, չէ՞ եղել երեխեք, արդեն չեք տեսնի մաքրեցի, բայց դե այդ հարդարած ավելի սիրուն էր, շատ ավելի սիրուն։ Այսպես, վերջ երեխեք ճան, վերջացրեցինք ես պրոսեդուրը և հիմա կարող ենք անցնել մեր լվացման պրոցեսին։ Աստված ճան, ես ինչ հա, ես ուսամ, որ գոնե մի քիչ կխախանձվի ես գխացավը, որտեղ ես արդեն ուղակի չգիտեմ, ընդեղ էլ չէի կարողանում նստեի, այդ ոնց էր ցավում գլուխս, այդ ոնց էր ցավում, այ, աչքերս հիմա կմռմռա, բայց ոչ, չես է, այսօր բան էլ եմ արել, դիմակ եմ արել դեմքիս, ախ, դավիս գրիպ ուժեղացել է, հազել կա մոտը, իչև ուզում եմ լավաստեմ, երեխ ու լողաստում եմ, թե չէ սախ նորից, բարձա չեմ կարաչ լողաստեմ, ես չգիտեղ ինչ անեմ, բարձա չեմ կարահված լողաստել երեխայի թողնեմ, այդքան էլ արագ փորձում եմ անել, մազերը չորացնել, այդ չորաց։ Երեխեք ջան, դեմքս լվացի, եկեք մեր երեխակ լավն է կսենք, այստեղ մի երկու բաներ կան, եթե տեսնում եք, առանց ֆիլտրա այս պահին դեմքս ու առանց մակիաժ, ունենք էլ ինչ ունենք, ինչ տեսնում եք երեխեք ջան, ըհը, եվ արդեն այդ բանը շիճուկս հիմա կքսեմ մի երկու րոպեից ու վերջ, սա էլ իմ դեմքը առանց մակիաժ։ Դե ինչ երեխեք ջան, ես
Շիճուկը կադրից դուրս կգցեմ, դուք կոմենտներում եթե դեռ չեք գրել, մի հատ գրեք ձեր կարծիքը հոնքերս բարակացնելու մասին, ինձ հետ արդյոք կլինի կարդալ։ Իմ կարծիքով դեմքս մի քիչ նրբացել է, ես նայեմ։ Դուք կարող եք գրել ձեր տեսակետը։ Ուզում եմ գերչակի յուղ առնեմ, ամեն երեկո կգցեմ, մի քիչ փարթամացնելու նպատակով։ Մի խոսքով, ուրախ եմ, որ այսօր ինձ հետ եղաք, սիրում եմ բոլորի, պաչիկներ եմ անում, մնացեք բարով և խաղաղությամբ, իսկ մենք կհանդիպենք մեր հաջորդ վլոգներում։ Պակա-պակա։